Բարձրաց հարգելի հետևորդներ, հարգելի բադեկամներ։ Այսօր մենք խոսենք շատ կարևոր թեմայի մասին, որը կոչվում է ժողովրդի հիշողությունը, կարճ է ե, եւ դրանում վստային բոլոր ռեժիմները։ Դրանում վստայ է Սերսաքսյանը, դրանում վստայ է Լևոն Տեպեյտրոսյանը, վստայ է Ռոբերտ Քոչարյանը եւ վստայ է Նիկոլ Փաշինյանը։ Եվ իշպես դիմագրավել դրան, որովհետև դրա մեջ կա ռացիոնալ հաթիկ։ Այո, ժողովրդի հիշողությունը կարճ։ Բայցա չի նշանակում, որ ամեն ինչ մոռացել ենք եւ բոլորն են այդ հիշողության կորուստով տարապում։ Կան մարդիկ, գոնց չեն մոռացել եւ հավաքում են ինֆորմացիաները, գրառումները, դասավորում են, պատրաստում են հետագա ապագա դատարանի համար։ Դրանցից մեկը ծեր ամենից ծառան Ես եմ որ 2018 թվականի դեկտեմբերի վերջից ավելի ճիշտ 19 թվականի հունվարից կարոցել եմ գրել եմ իմ ցուցակը միչև պատերազմ, հա 20 թվականի պատերազմով ավարտվեց իմ ցուցակը առաջինը, ով չի նայել կարող է ընդամենը YouTube-ում անցալ իմ ցուցակը։ Ես այդտեղ ունեմ եւ Facebook-ում ունեմ PDF եւ ունեմ վիդեո ։ Ես կարծում եյթե Առաջի 2020 թվականի պատերազմում վերջանում է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Դա դรามਾਬանությունն է ոչում։ Բայց ամբേന դรามਾਬանություն դա է։ Նիկոլը ինչանում է, ընդհանրապես ինչ կատարվում է ինձ հետ, ինձ երկրում, դրանք ամենից դรามਾਬանությունից դուրս են։ Պատերազմից հետո ես ոչ թե պատերազմից հետո ներողություն այդ հայտարարությունից հետո ես տիպված եղա սկսել իմ ցուցակ 2-ը։ Հա ո՞վ ծանոջի նորից իմ ցուցակ 2-ը եթե հավաքեք։ Հա Վարդանակոփյան իմ ցուցակերտսը գբերի Արտեն մոտ մի 13 հաղորդում։ Պետք է ասեմ, որ իմ ցուցակը դա համաբալփակ ամփոփումը այս իշխանությունների բոլոր քայլերը, որոնք, այսպես այն ա, կամ այնպես ազդել են մեր պետականության, մեր շահերի, մեր այսօրվա վիճակի վրա Բա բացասական իմաստով։ Այդ ցուցակի տիվը հիմա 1016E ֆունկցիան հենց հիմա։ ไหนք որը մենք ես ասել եմ, այս օվա վիճակով մարտի 25-ի վիճակով ցուցակի տիպը այս ողոշումների հանցագործությունների խափեբայությունները եւ այլն եւ այլն 1016E 20 տվականի բատերազմից ESCO Ինչի՞ համար ասա։ Մեք խոստանում եք, չէ՞, որ վաղը անպայման այս մարտկան ստանալու եք դատարանը։ Ինչ եմ անում ես։ Պարզում եմ բաց աղբյուրներից, այս իշխանությունների ամենալոյալ ազատություն ռադիոկայանից։ Օրեկան այն որոշումները, այն հոդվածները, այն իվենտները, այն իրադարձությունները, որոնք կատարվել են մեր երկրում, եթե դրանք գտնված են այնտեղ, եթե գտնված չեն, ես չեմ վերցնում ուրիշ տեղից, ոչ իասեն՝ սուտ է, մենք դրան չենք վերցնում։ Ես վերցնում եմ բաց հarapես ազատությունից, որ ոչ մեկ չկասկածի դրա իրավացության վրա։ Ես ամեն անգամ տեսնում եմ, ինչքան բան так զուու մա azadutyun radioqayani koghmits amel ya ughki chen asvum bayts yegatsnel bavara da vor es ambogh karravatsund ira bolor masnatjugelov handers bolor es metastaznerov genan sirun datadan bazmativ hodvasnerov ureman kanivor skseli kartal zer hamar in tsutsak noyemberi 10-its heto menk haselenk arten 20 թվականի մոտարապես հուլիս ամիս։ Հա, ձեր համբերությունը։ Ես չեմ ուզում քաշալ։ Ցկսենք հուլիս ամսից տեսնել ինչ են ինչեր է, է, կատ, ինչ է, է կատարվել Հայաստանում եւ մի հատ թարմացնենք մեր հիշողությունները։ Հա, որ ռեժիմները ինչքան էլը վստահ լինեն, որ ղեկավարի իշխությունը կարճա։ Այնքան էլ վստահ լինեն, որ այս փաստերը հավաքելուներ կան և այս փաստերը անպայման իրենց դեմ դրվելու են։ Հա, հան բազմաթիվ հաղթումներ են, բազմաթիվ փաստեր, դուք հիմա ինքներդ կհամոզվեք դրանում։ Մի խոսքով։ Գնանք հերթով, վերադառնանք մերոդերից դեպի լիսիքսան, այդ մո 47-րդ դժին։ Այսօրվա ցուցակը աս արդեն edge-ով միայն 169-ն, եթե տեսնում եք, մենք վերադառնանք հիմա 47 որտեղ որ կանգնել էինք անցած անգամ եւ դատ վերհիշենք թե ինչ էր կատարված դրանից հետո մեզ հետ։ Ամեն անգամ այս ցուսակը կարդալուց հետո շատ ծանրաանցնում մնացած օրը իմ համար ամենադա պես ես վստահ եմ որ ձեր համար նույնպես։ Տեսեք, այս կարմիր բանով նշել եմ ուրեմն Ալեն Սիմոնյանի այն, այն սիմոնյան հայտարարությունը օլիցի 19-ին 2022 թվականին ավոստեղ հայտարարվում է որ Հայաստանը եթե քի խոսեր հապկից դուս գալու մասին։ Ուրեմն ասենք Հայաստանից այս կառավարությունը հապկից դուս գալու, հապկից բողոքելու, հեսա դուս են գալի, հեսա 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 նոր գազամավարական գործ ընկեր են գտնելու եւ այլն եւս խոսակցությունը, եթե մենք հետ գնանք դա 20 թվականից 20 թվականի հոկտեմբերից, այս քննինեն է կա։ Ու 22 թվականի հուլիսին դեռ ասում են, մենք այդ մաս մերսկեց մասին երբեք չենք եր խոսածել։ Հիմա 23 թվականի մարտենք, հեսա վերջանում է։ Դեռ մենք հապկից դուրս չենք եկել։ Այսինքն ի՞նչ անում էս իշխանությունները ամենից անգամ բողոքի, ոչ թե սալիկա բարձանում, թե ուրա հապկը, որի 안տամնենք մենք, հա՞։ Ուրա չկա, էս իշխանությունը ինչու՞ մի ձև էս թեման սենց բարձաստնում ու ծածկադը փոցանում դոնում իքո։ Եվ ամեն անգամ հայտարարումა որ նման օրակակ երբեք չի լինել եղել։ Ու դեռ մենք սկսենք հերթով։ Դուք հիշում եք երեւի հուլիսի 19-ին, երբ Հայաստանի Հայաստանն ամբողջովին դուրս է հանում զորքերը Լեռնային Ղարաբաղից։ Հուլիսի 19-ին է սա, ընդամենը մի քանի ամիս առաջ 22 թվականին։ Եթե Հայաստանի զորքերը համբաց չլինեին Արցախից, այսինքն մեր մեր զորքերը մեր տարածքներից համբաց չլինեին, այս դավաճաների կողմից հիմա խնդրից չէ առաջանա։ Իմաղ քննիչ չեր առաջանա առ, ադրբեջանցիները կարող են առաջ գալ, առաջ չգալ, այդ միջանցը կփակեին, չեն փակի, այդ ամենն ի՞նչը կատարել մեր զինված ուժերը։ Բայց որཔքի մեծ տոտալ կախվացության մեջ թողային ռուսների եւ ադրբեջանցիների կմաջիկից, այս դավաճան կոլաբորացιονիստները հայկական զորքերը հանեցին Արցախից։ Սա 2019-ի հոդվածը։ Գնանք, շարունակենք։ Ուրեմն հունիսի 20 Ռուսաստանի ու Ադրբեջանի հետախուզությունները կհամագործակցեն ապաշտպանելու երկու երկրների տարածքային ամբողջականությունը։ Իրանը լեգալացել են, լեգիտիմացել են այն ինֆորմացիաների փոխանակությունը, որոնք ադելեն միջև այդ երկու մեջ։ Դուք հասկանում եք, չէ՞, Ռուսաստանի ու Ադրբեջանի հետախուզությունները կհամագործակցեն ապշտոնապես իրանք միջև լոց այս պարտադային ու նեին Ուկրաինայի վրա հարձակվելուց երկու օր առաջ։ Պետական 22-ին։ Ուսասնան նո Ադրբեջանը կընկեցնես պայմանագիրը, որ ամեն ինչ փոխանակելու են իրար հետ։ Հիմա ես հարց եմ տալի։ Ձեր այ մեջ կամ մեկ մարդ, որ մտածումնա, որ Հայաստանում կամի գաղտնիկ, որ Ադրբեջանում չգիտեմ։ Պատականություն ասում ես, ո՞ւմ ոչ։ Որովհետև Հայաստանի ամբողջ գաղտնիությունը գծում է ռուսների ձեռքում։ Բոլորը ծառայում են ռուսներին։ Այնջալից այն ռուսներին, որոնք տամել են մի քանի օր առաջ դումայի մակարտագին որոշում ընդունեց, որ Ilevas չի վճարելու այդ դավաճաններին։ Իսկ այս դավաճանները ծառայում էին Ռուսաստանի ռուսական թոշակի հերանեկարի դիմաց։ Դեմապ, Դի տեսեք։ Մեր ամբողջ գաղտնիկները ռուսներից երկում են եւ հուլիսի 20-ին դրությամբ Ռուսաստանն ու Ադրբեջանի հետախուզությունները դ համագործակցեն ամբողջապես արդեն լեգիտիմոդ են։ Այսինքն Հայաստանում չկա մի բան Ու բաքվում տեղակ չն։ Սա նրանց համար որ 1-1-ից գրում են Պարոնակոփյան դու գախնիկներ ես ես բաց։ Սա նրանց համար է ասում։ Դուք հիմա հասկացեք, պատկերացեք մեկ ինչի մեջ ենք։ Ուրեմն Հուլիսի 20-ին ԱԱՀ-ն չի բարձAbandonում, ինչու է արկելվել ՀԴ-ի անդամ Մուրադ Փապազյանի մտքայստան։ Ես ինչեմ սա։ Աստերբոդելես ծուցակի մեջ։ Մի մարտիկը մտածեն, դա ի՞նչ անենք։ ՀԴ-ի անդամին ավերաբեվում Դաշնակները լավը չեն, համագործակցել են կոլաբորացιονիստեն։ Դա Քոչյանի, Սերժի, Միխոսկոբոլոյի հանցագործ դժիմների կոլաբորացիոնիստ ուսացություննա։ Դա Կապչունի։ Դա Կապչունի։ ԱԱՀ-ն չի բացAbandonում, ինչուᱭա աչքելվել ՀԵԴ բյուրոյի անդամ մեկի՝ Նուրադ Փափազյանի մուտքը Հայաստան։ Բոլորով հետև այդ աչքելողը ինքը չի, Ռուսաստաննա։ Հասկանում եք, եթե մենք ուզում ենք ժողովրդավարական երկիր լինենք, Օրենքը պետք է աշխատի բոլորի համար։ Ու պատկերասեք, արդեն նախադեպեր կան, որ Ռուսաստանի FSB-ն, որը ստուգում է մի շարք մանրեր, չգիտես ինչու, կարող է իր քմաճիկով մեկին թողի, մեկին չթողի։ Ու դը բնականաբար ՀՀ-ը ինչ պետք է բargzabanum տա դրա վերաբերյալ։ Օրինակ, ինչ պետք է ասի։ Պետք է ասի, ես ես տնդության տերը չեմ, ես միայն ընդհանրեն գրասենյակում, գրասենյակ են տվել ինձ, ասել են նստի այնտեղ, ես է քո բյուջեն, ինչ ուզում եք արեք, մնացածը ձեր գործը չի։ Մենք ոնց կսկսենք այնս կանոն։ Սա պետք է ասես։ Բնականաբար սա չի ասելու։ Դราม่า շատ կարևոր է։ Եթե նույնիսկ ՀԴ բյուրոյի անդամա, նա պետք ազատ ուտ, ոլպես, կարակացի, կարակացի է դե ազատ ելումուտ ունենա Հայաստանում։ Որպես քաղաքացի, հայաստանի քաղաքացի է, թե քաղաքացի չի, էական չի, բայց իր արկելանքը դրվել է հուսների կողմից։ Սա է մտահոգությունը։ Պուլիսի 21 ավելի քան 3 միլիարդ դրամ Քոչարյանի ворթու ու եւ Մարապետյանի ՍՊ-ից ոստիկանության մեխանաներ գնելու համար։ Դեսեք, երկուսն էլ հանցագործ են, Մարապետյանն էլ Քոչարյանն էլ։ Իսկ սա բանի համած է։ Քոչարյանական ռեժիմով ուրախացողների համար երկուսն էլ հանցագործ են։ Ինձ համար ընդհանրապես հանցագործ են։ Բայց մենք տեսնում ենք, որ իրանք համագործակցում են։ Իրանց մեջ հանձ բան չկա, կոնֆլիկտ չկա։ Հիմա այն մարդկանց համար է, որից հիշացնեմ, էլի։ Օգեդ Մանանեխի ճապ։ Մանանեխի ճապինտելեկտ ունեն։ Մանանեխի ճապ։ Ուm եկեր կարթում են, որ Նիկոլ Փաշինյանի ճշնամի անցագորձ։ Ինձ որը այդ ժամանակ ինքը Մարտիմով, Մարտիմեկի գործով կալանքի տակ էր։ Խոչյանի եւ Մարապեյան Սամվելի, Մարապեյան Սամվելը որ քրական գործեր կավրեն, միջև տիեզերք։ Ու իրան ոչինչ মান չի լինում։ Իրանց ֆիրմաներից 3 միլիարդ դրամի մեքենայեն գնում։ Իմ էս մեծ հարց եմ տալի՝ հավատալ այս կոնֆլիկտին։ Կանող է բանական մարդը դան հավատա։ Ես չեմ ուզում ոչ մեկին վիերավորեմ, բայց այս ձեր բանականությանը կոճ եմ անում։ Դու լուրժ մտածում եք, որ դες երկու հանցագործները եւ այսօրվա իշխանությունները ճշմամտություն ունեն իրад միջ։ 3 միլիարդ դրամի մեկ անձ առնում էս մարդկանցից գնումներ ու մեկ անձով է սա։ Հիմա իսկապես ասեք, ո՞րն էս տարբերությունը։ Այս իշխանությունների տարբերությունը, ասենք Սերժի իշխանությունների, Ռոբերտ Քոչյանի իշխանությունների, մենականոնան ազգանուններով, մենականոնան ազգանուններով, ասեմ ավելին։ Քոչ Սերժի ժամանակ, Սերժը ցենց լឹកտի քինիկաբ չէր կարող իրան թույլ տալ Քոչյանից 3 միլիարդ դրամ գնումանել, ցենց մի անձով։ Ինտերքես շատ բաներ իննան, բայց այսպես լրտի ցինիկալ բար չեն անում։ Այժմամանակ դիտեն գոնե իրանք ճշտամի չեն, չեն էլ կապիկություն անում մեր դեմ։ Իսկ այս կապիկները կարողանում են ցուստալը մեք ճշտամի են, բայց կերակրել, հաստացնել երկու անցագործի։ Զուգաեր։ Ուրիշի 21 հրի կնոջ վարերթի ընտակված մայորի փաստաբանը ըտնում է. «Գործը կարող է կարճվել»։ Դու հասկանում ես։ Բոլորի աշկի առաջ այդ կնոջը սպանեցին հղի իր երեխայի հետ ամձ։ Ասենք գործը կարող է կարճվի։ Մենք էդ հետ չգար վտայր չեր լինի։ Եթե չխփես, չի մահանա։ Իսկ ով է քեզ ասել՝ որ մարդուն դու կاداتս խփես, հետա գնում, առաջա գնում։ Սա հաշիննական իշխանություն է։ Ես հասկանում եմ, որ մարդիկ օրվա էս ինֆորմացիոն հոսքի մեջ կادات շատ բան մոռանան։ Դու կասկանում եք, որ էս իշխանությունը իշխանության եւ ոչ միան էս իշխանության։ Բոլոր իշխանությունների հույսը հենց դա է, որ ժողովրդի։ Իշխանությունը կարճա։ Դրա համար ես կազում եմ, ես ցուցակը, ես ցուցակը իսվում է բազմաթիվ այլ ընկերների հետ, որոնց senz, ծիրուն, պատետավոլար դնում են մի օր դամենիջը ցած դեմը դնելու համար։ Բացի դա է ցուցակից։ Կա էս վիդեոտարբերակները YouTube-ում դու կարող ես գտնել։ Իմ նոր ցուցակը 1 2 3 4 միջեր 13 կարծեմ ça 14-ն է կամ 15 Թիվը իական չի բայց արդեն 20 ժամից ոvel մենակ հարցումներ կա հանցագործությունների մասին Գնանք առաջ Հանցագործություն համար 706 հուլիսի 26 2022 թիվ կարծես թե բոլորը մոռացել են մեր տղաների մասին անհետ կորած զինվորների հarasatները կառավարության շենքի մոտ էին Ես մի հատ հարցեմ դեզ ուզում եմ տալ

Ոստ կանգամ չկա։ Օրակարգ չկա նույնիսկ։ Այս այս տոնողներն էլ չգիտեն ի՞նչ անեն։ Ասա <li>Հուլիսի 27 օրը առաջ ցանրալավացնե՞ստած ժամկետային զին ցարայող Պալյան Պողոսյանը 3 մահացել է։ Հայտնում է Պաննա նախարարություննից։ Ձեզս հիշացնեմ, այս զինվորները վարվել էին տնակի մեջ։ Տեսեք, Հուլիսի 27 եւ հիմա առեկ Հունվարի 19 6 ամիս առաջ նույն նույն նույն, նույն երոնակով Թոմիքի մեջ վառվում են երեքը։ Ուղակի վառվում են, ոչ օկնություն կա, ոչ պայմաններ կա ու ոչ մի եզակացություն։ Դանդս հետո վառվում են դիտավորալ եւս 15-ը։ Ես հիմա ձեզ հարց եմ տալի, Նիկոլ Սիրողներ, Նիկոլին վստահողներ եւ այլն եւ այլն։ Լավ, այս թվերը, այս փաստերը ձեզ ոչինչ բան չեն ասում։ Ձեր բանականության մեջ մի չէ ոչ մի բան չի շարժվում։ Կուզեք հասկանալ, որ այս երեխաների սպանդը կազմակերպված է եւ դիտա <body>։ Սա հանցագործությունն է։ Եթե հանցագործություն չլիներ, առաջի դեպքից հետո երկրորդ, երրորդը չէր լինի։ Իսկ եթե առաջի դեպքից հետո mass-այականնա լինում արդեն, եթեստեղ մեկ հոգի վարվեց mass-ավնը 15-ը մի անգամից, հետո կսեցի մեզ խափել։ Ո՞վ քնած էին, ու գատ էին եղե, հետո քնած չէին, ընկել էին, հետո դուրը վարվել է չեն դուրս եկե, հետո պատուհանից էին դուրս եկել, հետո չէ։ Պարզվեց նրանցից մեկի մարմնի մեջ նույնիսկ թմրանյութա հայտնաբերվե, ադեկ ասենք, որ բոլորը նարկամանային։ Դուք հասկանում եք սրան զտաբանությունը։ Հիմա դուք ինձ ասեք։ Նիկոլ Փաշինյան այդ սերիական մարդասամանին աջակցողներ։ Բանականությունը դեզ ոչ միայն չի հուշում։ Դուք լավ եք քննում ենք, գարաչ։ Հադուցինենն բողոքի ակցիանում Երևանում մոտ եր 2 տարի անցել եւ ոչ մի աճակցություն խոստացված պետությունի պետական կոգմից չկա։ Իմիջնուց ես ասեմ, ես ես ցուցակը պետք է ալբերակ դնեմ, դնեմ Facebook-ում եւ ֆենոմենա գիտեք որն է, նայեք, օրինակ, պահում ենք անի վրա, հա, եւ ազատությունը ծածումա link-ը, ոչ ոք չի ասի, որ սա Ո կարող եք միանգամից մուտք անել օդվացի մեջ։ Ոչ ոք չի կարող ասել, որ սա իմ հoldinats, փաստերն են, ասես բան, չի եղել։ Թղումները կա արխիվային։ Արխիվում պահպանվում են, եւ հիմա ինտերնետի դարա, դժվար է։ Դժվար է դժվա, հացնել։ դժվա, Մանավան եթե մարտի կան, որ ամեն ինչ անելու են, որ ոչ մի բան չմոռացվի։ Որ սրանք պատասխանտա միջև վերջին խազը։ Միջև վերջին խազը։ Նորից ասեմ, որ ասում սրանք Լևոնիս միջև Նիկոլնա որտեվ Նիկոլի իշխանությունը, միած ունիկալ իշխանությունն է։ Նիկոլի իշխանության մեջ կամ բոլոդա, Լևոնիցս կսած մինչև Քոչարյան։ Դրանց բոլորի կադրըստեղ է իր իշխանության մեջ։ Ինձով նույնիսկ այդ հարցը չի լինի, որ ես անդրադառնամ Նիկոլ, Նիկոլ, Նիկոլ մտածեն, հա, Քոչանի մոռացելա կամ ասենք Սերժինա մոռացել կամ Չիուզում Լևոնինի ջի։ Ոչ, այդ բոլորը միտեղ են։ Բոլոդը, մանավանդ Լևոնի կադրերը ամբողջ բան նայեք Նիկոլի մոտով կերին աշխատում Սերժի կազրնել են այնտեղ։ Էս միշիկին ո՞վ է կողացել։ Մի քիչ միշիկի ախբելը նախարարա։ Էս ամենա այդ բար օրինակն եմ ասում, ելի օրինակներ կան։ Գնանք առաջ։ Ուրա մանկավարժական ֆիզիկայի ներդուցի մանկավարժականի մանկավարժականի ֆիզիկայի բաժնում այս տարի մեկ ուսանող է ընդունվել։ Եթե քիմիայում 2, միշակ բաժնին ներում 0։ Դուք հասկացեք, ինչ արած Նիկոլ Փաշինյանն իշխանությունը։ Սա մենակ ազատավոր երեխի սպանդը չէ։ Հայ իքի կորուստը չէ։ Այս ցավը կյանքում հենց մի հատ գնացեք 5 տարի առաջ, տեսեք, այս ֆիզիկայի բաժնում քանի ուսանող կար։ Եվ Ես զի հիշաստեմ, պատերազմի ժամանակ սպանվեց ֆիզիկայի բաժնի պրոֆեսորը, Դասախոս, ոը դասախոս, պրոֆեսոր Չենի Մագնի։ Ֆիզիկայի բաժնի դասախոսը սպանվեց պատերազմի ժամանակ, երբ որ ֆիզիկայի բաժինը Պետք աշխատ է աշխատես զենքեր արտադրելու նույն ինչո, ինչով պաշտպանական միջոցներ արտադրվում։ Պատյաս մարդիկ տանում սպանում են։ Այս մարդկանց աշխատանքի ամբողջ արդյունքը սա է։ Որ ֆիզիկայի բաժնու 1 տարի, 1 դիմորդանում։ Դուք հասկանում եք ինչ է նշանակում Հայաստանի համար ֆիզիկայի բաժին։ Ես ձեզ ասեմ ինչ է նշանակում Հայաստանի համար ֆիզիկայի բաժին։ Ուրեմն ապագա աշխարհում զենք, հորտ, տանկ, նավ հրթիռ, բան դառնալու են ոչ էական օպտիտալպետելուয়া տեխնոլոգիաներին, նա տիրապետելու է աշխարը։ Մանավանդ մենոման երկրի համար, որինքա ասենք, չգիտեմ, նավթугаս ունի։ Այս գիտությունները, տեխնոլոգիաները պաշտպանական ոլորտին համապատասխան կարևորության բաներ են։ Ու ինչ է անում, տեսեք արդյունքը։ Սա նիկոս սիրել չսիրելու խնդիրը չի, սա արդյունքը։ Հիմա գնացեք 5 տարի առաջ, բացեք Մանկավարժականի ֆիզիկայի բաժնում քանի դիմորդ է եղել ու 5 տարի հետո, 4 տարի հետո քանի դիմորդ կա։ Սակայն չու մա ցեղասպանություն դասա, մտավո ցեղասպանություննա, որովհետև ազգը ո՞նց են վերջա վե, վերածնում։ Ասենց։ Իսկ մեր ազգ գոնսա գոյատև է։ Ո՞նց է կարողացել առանձնանալ տարբեր մնացած ազգությունների մեջ եւ երկրների մեջ։ Հենց էս մարտկանցով։ Իսկի մենք ինչ են անում։ Սպանում ենք սպանում են սպանել են 30 տարի իսկ այս մարտը արդյունքը սա ե, է ցույց է տալի մեկ ուսանող իսկ բոլաշտերը 0 ես ես հիշացնեմ նիկոլ Փաշինյանի իշխանությունից հետո մենք բոլորը սпасում էինք դատական ռեֆորմների առաջի ռեֆորմները որ կատարվեց վերացված փյուրքի նախարարությունը մշակույտի նախարարությունը մի քանի ամիս հետո հարձակվեց հայոց պատմության վերացման մասին ու գնաց արշավը դեպի քրտություն հասեն ենք նրան որ ը նժդեհին աշիստ համալող տիգինը նախալա քրտության հասկանում եք իրանք ինչ ինչ աստիճանների վրա ինչ խոսքային են քանդում երկիրը մա ոքում եք հասկացեք ուզում եք մի հասկացեք ուզում եք համազանվեք ուզում, ուզում եք ոչ սա փաստ է երկիր քանդել մենակ բանակ քանդելը չի տնտեսություն քանդելը չի эс իշխանությունը հայաստանը բոլոշ շերտերի վրա է կանգնում այն աստիճանիャքանդում որ սա վերականգնելը տոսկալի դժվարալինելու դրանք առաջ ինչու՞ մեր տղաների տղի նահանջի հերաման չի տրվել զոհված ինց արագունեծ ծնորները հերթական հավաքնեն անցկացնում նայի մոտ սա պատերազմի վերաբերվում պատերազմի հանցագործությունների վերաբերյալ զինվորների մենակ թողելու վերաբերյալ դավաճանությունների վերաբերյալ դատախազությունը 2021 թվականի հունվարի դրությամբ ունել հารուցած 2000 քրեական գործ 2000 դատախազության մամլոք խոսնակ Գոր Աբրահամյանի թվենեմ ես ասում այդ մասինստեղ կա դուք կոնայեք այս ամբողջ այս բանը այդ կետերից մեկը դա է ու դե 9-ին 20 թվականի 800 800 էր հունվարին արդեն 1 ամիս հետո 2000 քրեական գործ Հալող եք մատնել ծալվել, քանի քրական գործը բացահայտվել, քանի դավաճանը պատժվել։ Այս մարտիկ միջևն է, տեսեք, 2 տարի անցել է պատרազմից, իրանք չունեն այդ հարցերի պատասխանը։ Մենք էլ չունենք։ Բայց իրանք իրանք երախաղեն կործվել։ Ոստիկի 30, պաշտպանական շրջանի հրամանատարը 44-օրյա պատերազմի նախորդին՝ Շուրջ հadoop սպաների մասնակցությամբ խնջույք է կազմակերպել, որի ընթացքում բարբերաբեր բարբերաբար տեղեկացել ադրբեջանական ստորաբաժանումները կուտակում են տեղաշարժում են։ Փնջական կոմիտեի ղեկացությունը տարածել նոր քրական գործի մասին։ Օկեյ, ը՝ <body> մատաղիսի ստորաբա մատաղիսի զորամա սի հայտամանատա սեվան աբրահամյանը ծերպակալվելա Ինչու մենակ սեվակ սեվակ աբրահամյանը եւ ի՞նչ եղավ այդ դատը Դուք հասկանում եք որ պատերազմ սկսել այդ մասշտաբի հնարավոր չի տակում Ես ասեմ ավերին ուր փաթորը արայիկ հադությունյանին զանգել ասել են այս զանգող ան, զանգող ասողի անունն էլ կտան բայց ուզում եմ ինքը դրա մասին ասի որ արայիկ թալիչնա դե մեզ ասում են որ մենք խփելու են Яก ներմենյան ձեր գրումի չա կատարվում։ Հայտնացել է բան մեդիալը, 2.7 դաս խոսենք։ Ու մի օր առաջ շափատ օրը իմանալով որ հաջորդ օրը պատերազմալինելու պաշտպանության նախարար դեռնումա դուս Դավիթ Օյոնանիշմենք, որ Հայաստանում էլ չէ, եկել է մյուս օրը։ Աֆսերն ենն եկել են անում։ Հիմա ես հարց եմ տալի, ինչի մենակ մի հոգի, միաց Սեվանտ Աբրահամյան։ Ոնց կարող է 2000 քրյական գործ ազոցվի ու ձերբակալ լույ միас ծերբակաբրանը։ Իրայտեն ինչ է եղել, ոչ մեկ չգիտի։ Ես չգիտեմ։ Դուք ունե՞ք ինֆորմացիա։ Ոնց կարող էս համատարած դավաճանության մասին ինֆորմացիա լինի, Փաստն իննի։ Միёгի ձերբակալված Մատարիսի Զորամանատ Զորամասի հերամանատարը։ Ու Նիկոլ Փաշինյանն էլ ասումա, պատերազմը դավաճանել է 5-րդ շարասունը։ Հարց։ Պաուլ, አንቺ դա ի՞նչ դաց ցեն։ 05:30։ Ամեն ինչ պետք է ունենա անունն ազգանունը հասցեը հոսի համար։ Ուրեն։ Չկա։ Ես կարող եմ ընդհանրդել 05:30-ն դուք եք։ Իրավունք ունեմ։ Եթե դուք չեք, դուք համագործակցում եք իրաթյուն։ Դուք համագործակցում եք փաստնենա, որ ոչմեծ ճիզը փակալու է, ոչմեծ պատասխանատուին չընդառկվել։ Գնանք առաջ։ Հուլիսի 30 պետք է ակտիվանեն քննարկել լղը հարցը Հայաստան-Ադրբեջան, Ադրբեջանի ստարանդյալ ու տարբերակը։ Տեսեք, հասան հուլիսի 30-ից նրան, որը հարցիին, ծն շփրտել են բարի բունիմաստով, Ադրբեջանի դեմը, ասում են, ինչ ուզում է սարա, մենք կապչուն ենք։ 6 ամսա մեջ կարող են սրան հասնեն սրան։ Զուտ մեծ զորք կանեցին, հետո լասացին մենք զերեթ կապչուն ենք։ Ռավիով Վանիցյանին ցույց են տվել մտնել Արցախ։ Այո։ Որովհետև Արցախ մտքի դուս գալը որոշում են ռուսները։ Հասկացanak մենք ինչ արեցինք։ એમ որ ալիներով ասում ենք, որ են գու Արցախը մեկուսացնում են ռուսների տալու համար, ռուսներին այնտեղ բերելու ռուսական զոնա սարքելու համար առ, Հայաստանից կտրելու համար, բաղներ կարող են կրկստեն Հայաստան Արցախ։ Հանկարծ դედაվարա ոչ մեկ չզարմանա։ Juan Carst՝ դաբան ոչմոք չզարմանա, եթե Միա սրան, գալողանան այսներն, նան, որ Հայաստանը արսած կկրվել լինի։ Բոլոր այս այգանի մտ այդ այդի անդամները, դե գիտեք, մտ քարկելելու համար ցույց են անում, ես դա հատուկ նշել եմ, որ ոչմոք չմորանաս սրա մասին, որ անկախ նրանից այդ մարդիկ ինչ կուսակցության անդամ են, այն դե գիտեք ինչ են արկել վերած մտքը, ոտով հետո Իրանից մոտ ժողովների ժամանակ քննադատել են Նիկոլին թե լավ չեն ընդունել, այս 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 կարգի մի բան։ Կենտրոնական բանկի գնահատմամբ մի արժեվորումը մասամբ չեզոքացնում է գնաճի տեմպը։ Սա տնտեսական հասկացությունն է։ Ուրեմն ես երևի հիշում եք բոլոր դոլարի կուրսը ուրելի չէ, 25%-ով իջել էր։ Եվ, ասեմ, չեզոքացնում է գնաճը։ Ոչ մի նման բան։ Համատյան մեջ, ես ասեմ, Հայաստանում լիքը բաներ ավելի շատ änger կան ես սով հայաստանում նոյեմբերին կանց ステղ ամերիկայում լիկա այսքան մի կողմից գնողունակությանն են իջացնում մյուս կողմից գնեն են բարձրացնում դու պատկերացում եք ներմուծողների համար ի՞նչ մի հրաշք ի՞նչ մի հրաշք պայմաններա ստերցեն հայաստանը եժան դոլարա կառնի թանկ ծախումա ժողովրդի վրա իսկ ով են ներմուծողները աուններն ետամ թե բարձա ըսենք էկո կո անտամ գրզոլոֆիկ Ուրիշը մենაც ես եմ ասած եք։ Այսօր ամենա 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 յուղոտ օլիգարխները, որը հայաստանին իրենք են կառավարում հաստացի։ Օգոստոսի 5, Գյումրիում 3 տարի առաջ ዳժան ծեցի հետևանքով մահացած կնոջ ցորձով դեր դատականությունն է գնում, այսինքն դոպլոմատեվում։ Եսի շահստեմ սա ինչ քրական գործ է։ 2018 թվականի դեկտեմբերին ընտրությունից առաջ Ես չեմ եկել դեկտեմբերին եղավ առաջի ընդրումները այդ իշխանապողությունից ընդ հետո Գյումրիում ռուս զինվորականա ծეცելով բոլորի աշքի առաջ սپانեց ծეცելու ծეცելու սپانեց հայ քոչը Ու այդ ընթացքում ամբողջ ամբողջ մամուլը լրում ամբող, էր մենք բոլորս գիտենք մամուլը լրում էր այսինքն ազատ հայաստանի ազատ մամուլներ որը լրում էր ու այդ գործը առ այսօր ոնց որ ասենք Սահվետիսյաների սپانությունը դոփում է իր հետ իրテゴ ոչ մի բան չկա։ Իբեմ բանչիերը։ Օգոստոսի 5 Ղարաբնոյի բնակիչները մինչեւ օգոստոսի 25-ը պետք է հեռանան Գյուղից։ Ես էս հիշածն եմ։ Տրան նապաստում էր ցուշկեդին դեր տանում էր Վիտոն Արցախից ով գնաց համոզելու, այ հիմա հիշեմ, հիշեմ, կասեմ անունազգանն ու։ Հիմա էլ նստածան այնտեղ, մինչեւ մարտախումը, պետնախարարը կազմեց իշխంప Kasım Ամեն ինչ ալեցին որ Ղավնոն այդ գիծ է այդ գիծը որտեղով անցնում է ուսանկը գազը եւ մի խոսքով <body> իրան եւ ճանապարհը ամենակարևոր Ամենակարևորը ճանապարհը դատարկեցին տան ռուսների հսկողության տակ ռուսները տան ตุրքերին ածացիները իրան սերքով ոչինչի չշակում առանց Հայաստանի այդ համազորության Օգոստոսի 5 ըստ իշխանական падգամավոդի Փաշինյանի մեղադրանքներ հաս դեր խաղապաններն են ոչ թե Ռուսաստանը iskənd իշխանական աջակցաբարը արտահայտում է որ Փաշինյանի մեգազանկների հասարակները խաղապաններն են ինքը Ռուսաստանին բան չի ասում խաղապաններին է բան ասում ի՞նչ տարբերություն ա, արցախուն, միակուժը, են, թա, մի գժիտա Արցախում այսօր ադրբեջանցիների ախրոշակը զսպող միակույժը ռուսական svinner-ն են Թաթուլ Հակոբյան միա դգտեք էլի այդ գաջաջին միա դգտեք էլի հարցեք ի՞նչ կա ի՞նչ կա այդ svinner-ից Բա ընչեի՞մի ջանս կփակ։ Այդ թրկամոլին գտեք, էլի լույսման եմ ասում։ Այս կիսամարտը ամբողջ իր գույցան ընթացքում կարոզելա լուսների գեր իշխանությունը, հայաստան, եւ արեսոր կարոզում։ Եվ արեսոր, ես վերջում ասացամ, որ էլի Ամերիկայից եկա, անցած անգամեկը այնպես դիմավอดիցին ինստումբի կանքում էլ չգա, չակերտա <body> էլի։ Բայց է աներեսա, էլ էլ է եկավ, որ նույն բաներն ասի։ Հիմա ողոմ եմ տեսնեք, էս կիսամարտուն, այդ հարցը եք։ Դու ասելիք չունես։ Էսը այն այն են ժամանակա ասում, որ արդեն փարուխը, խճաբերտը բան սա հանձնել են։ Հանձնել են։ Էս օրեր Կապանի դիջկեն են հանձնել, իրանց տակ գտնվող։ Ռուսների պատասխանատուության տակ գտնվող Կապանի դիջկեն են հանձնել ռուսները։ Էս ռուսները։ Ես չեմ ասում, որ դա սոտկի եւ այլն եւ այլն։ Մենք հարցրեք էլ ես կիսամարտուն որտենակ։ Ասա դու ասերիք ի՞նչ ունես։ Չի զու՞մ է խառըքի դեանես գոնե ինչ որտեղ պատիվը փրկելու համար էլի։ Գենանք 719 օգոստոսի 8։ Իրավապաշտպանների Պանդմամ ոչ մարտական պայմաններում առանձ դեպքերը ծույց են տալիս, որ զինված ուժերի փոփոխությունը կոսմետիկ են։ Այո։ Այո։ Բանակում ոչ մի բան չի փոխվի։ Դե կոսմետիկ ասումա էներ բանով էլի որ ելակ են կես ցնում։ Հիմա պետք է ասեմ, ջան, ելակ են ուտում երեխեքը, փոփոխությունը։ Ինչն է դասում կոսմետիկ էլի։ Հիմա էտ ասում, ելակը տարեք, թաղեք, ցանեք ձեր։ Հիմա ասել եմ ոչտեղ։ Էս երեխային սپانում եք մեզ ելակով խაფելու համար։ 5 օգոստոսի 8, 8-ն ասանք 720։ Այս ուժի սպառնալիքների ներքո տեղի ուննող բնավարության բռնի տիրահանում Արցախի ՄԻՊ-ը Բերձորի աղավնուի մասին։ Ինչի՞ դուք եք գալիս սպառնում այդ մարդկանց։ Արցախի ՄԻՊ-ը Արցախում ապրողներին չի տենում, այդ վիտոյն չի տենում փողօծտաց, այսինքն այդ Թուրքիինն չի էստեղ բանանում, ուղղաց ուղեցումը այնտեղ։ Ինչի՞ եք այդ մարդկանց այնտեղից հանում։ Արցախի ՄԻՊ-ը հայտարացնան, այ դուք բանա չի տենումը՞։ Աք, այդ բանը ямլի չան ընդունում հիշեմ է գնած, <coughs> <coughs> որ գնաց համոզելու հայտարելու որ համել չվարենք դները համել չվարենք որ սիզուն տանկերից փողը վերցել ենք արդեն դրա դիմաց որ ալիևը այնտեղ բնակեցնելու տեղ ունենա հագարակ դեպքում մարտի ապրելու այս տարածքը ումնաում չի ի՞նչ ներ փոխելու չէ պետք է ամեն ինչ տային որ ալիևը նայև այնտեղ մարտ զավակ այդ մարտ պայեր բայց մեհդիբանի ծնունդի օրը Նիկոլ Պաշինյան դեռ չի կանչվել հարցաքննության 44 օրապատերազմի քրական գործով։ Ինչու՞։ 2 տարի անց է։ Marto Paçajta dela Menca-ն ինքը ավելի շուտ կանցնեինք, բայց այդքան Զոհես չի դինի։ Միչև շուշեն չգրավեն, 5 քարական անցնեինք։ Marto Paçs իրականացագրության մասին հայտ արելա հայտարարությունից 1 ամիս հետո քրական գործը հայտուցված եղել։ 2 տարի Դատախազությունը ինչի հարցակնության չի կանչել, ու արայսո չի կանչել։ Մի դեռ ասեմ դատախազն էլ է Սերսայսյանի Արտուր Դավթյաններ։ Հիմա էլ յուսնա։ Գիտեմ, Անավարտապետյան կարծեմ։ Արց։ Անավերտապետյան, այդ Արտուր Դավթյանը դատվելու է։ Որպես այս բոլոր քրական գործերի կերտող, այսինքն դավաճանությունը կոծկող, դավաճանությունը աղա իերկնում է, գիտե՞ք։ Դա տախացությունը պետք է քրական գործ հարուցած լինի։ Այսինքն քրական գործը։ Կա, բայց չի քան, չի հասած քան մեզ մարդը։ Արտուր Դավթյանը հանցագործ է։ Աննա Վարդապետյան։ Դու երես գնու ես ճանապարհով։ Որը եղավ հանքarts հեղափոխությունց ընդ դատված ճեղան, դու ոպես կոլաբորացիոնիստ ես հանցագծածկող, նստել ես Արտուր Դավթյանի կողքը։ Մուղիր քո Դու հիմա վերցերես կա այդ պատասխանացնու կովը, կամ կովը ընդդելը դա իական չի։ Գրական գործ կա, մեղադրելակա, բոլորըս գիտենք որ ինքը հանցագործ է, իքն էլ ասել է այդ մասին ու Էս բрақի հիշացնում է, ոչ չմտածեք ժողովրդի հիշողությունը, ժորդի կարծա, կարճա կարծ, կարծ, մոռացելա։ Չէ, ժողովուրդը հեսա 1000000-ներով նայելու է հարցումը։ Այս հոդվածն էլ կան է, ցանկ, ահա։ Ցույց տա՞նք այսպես բահումես վրան։ չբացի լավ կարող է կոպի անել դենլանդեր օգոստոսի 9-ին այսպես որ նոր էի սկսել չի գիտե ոնց անել link-ը բանեմաս link-ը գնելու փոխանցան եկրում վերնագիրն էի գրում ասենք առաջ ինչ որա 2 օգոստոսի 9-ի հատվամ համալում ազատությունում կարող են գտնել հա օգոստոսի 10-ը ամպիտան հրթիրների գործը հնարավոր է տերապիա փովի հակակոռուպցիոն դատարան որով մեծադրվում էր Դավիթ Ստոնոյանը։ Անպիտան հրթիրների գործով մեծացող Արտակ Դավթյանը դարձավ Նիկոլ Փաշինյանի Գեންշտաբի պետը։ Արտուր Դավթյանը ինքն էլ է զգործով անցնում։ Դարձավ մեծում էր Նիկոլ ասում էր այդ անպիտան հրթիրները, այդ սույերը, բան այդ օթը որը բաց էր, Արտակ Դավթյանն էր մեղավոր, ի՞նչ ամիս հետո դարձավ իր գլխավոր штаബി պետը Ահա 23 օգոստոսի տակ ի չնայած բեկորային ցաներ վերավոլումներին վիրավ, պատերազմի մասնակիցը ոչ հաշմանդամության կարգի է ստացել ոչ հետակա բուժան գումար ու սենց բազմատիվն հարյուրավոր դեպքերն հաշմանդամի մի ամբողջ սերունդ կամ սփանես կամ դարձած հաշմանդամ սերունդ ռիսկ հազարավոր է դեղեք էսա վիճակը կամ անթարապես բան չեն տալիս կամ հաշմանդամության քաշքներ իջացնում Էլի ասում է որ բանակ, եսում, բանակում բանակում իքնաստանության որակավոր դեպքերով չկա մի դեպք որ պատշած քննեն ու բացը հայտեն իրա պաշմանեն ասում։ Սա նրանց մասին է որ Նիկոլա գորում։ Նիկոլի բանակը Սերժի բանակից ոչ մի բանով չի տարբերվում։ ասեմ ավելին։ Սերժի բանակը Սենտյա Շերժի բանակը դիմադրող բանակ էր։ Եթե զորով դավաճանել չէին տալիս։ Ապրիլի կարող կարողյանը վեր կա։ Բայց մեքա զինվորները դիմադրեցին։ Զինվորները դիմադեցին ու դրանք շուտ փախան։ Հասկացան ո՞նց են գալա ու կանգնեցեցին պատերազմը։ Նիկոլի բանակը։ Եսա։ Նիկոլի բանակը կարասավ ամենից տար։ Գիտեք ո՞նց։ Սպանելով հենց այդ եթերխիկին, ո՞վ է դիմադրում էր, սպանեցին ուղակի։ Ձերը չսպանեց, ասին դե դիմա դիմադրում են, իմես ավելի բան չեմ գրած։ Եսի սպանել տվեց։ Սպանել տվեց։ Քայական գործը եկա, մեգադել չկա։ Արվան Օսեփյանը ազատ կարծակի 100 միլիոն դրամ գravy դիմաց։ Իգո լե արտադատությունն է։ Մի հատ ուղղակի որ դիվը կարծում ես 100 միլիոն դրամ գravy դիմաց մեկ ազատ է արձակվել Արվան Օսեփյանը։ Ուզում հարցնել՝ ո՞վ է վերելու այդ 100 միլիոն դրամը։ Ոֆ եը որտեղից ամենակարևորը հա 100 միլիոն դե ամեն 2.5 միլիոն դոլարա հետո՞ է Հայաստանում օրինական կարողացի աշխատի 2.5 միլիոն դոլար որ չես ունենա տունը կանխիկ որ տանի տա դա, հանցագործ Արվան Հովսեփյանին հանցագործ է ամբողջ պատմությունը 90-ից միջև էսօր արնվազով ունիքը աշտոնի եղել բոլոր դատախազների Այս մարտը တեղած տեղը կամ ամենից ինքը մի հատ գանձա։ Գանձ, որ միասինս թափտաս մի, մի ամբողջ նոր հայաստանի պատմության, հանցագործների պատմություն դուս կեգա։ Կարելի է ա, նստել գրել։ է Դա դավաճան ինոններ կանալ իրանը կանալ գյուցքեր կանալ իրա գրել սուպեր ո, այտենս բան նույնիսկ ասենք հոլիվուդի մտքով չի անցնում։ Ո՞վ էս մարտը, այն էլ 100 միլիոն դրամի դիմաց։ Պասեն համ կարելի է այդս մարտն ազատ թողել, համ էլ չարցնել այդ 2.5 միլիոն դոլարը քեզ տղա ջան։ Ո՞նց Նիկոլի Երկինը Միգուցե Վարենտունը, Միգուցե Ջվարենտունը ամեն դեպքում մեծ սրտով չի։ Աղավնում Պարտիկ, Պարտիկ ասեն բդի, դուզգակ մտածում են Վարենտի ջվարեն։ Վարենտի թողեն Թուրքերին։ Զաննեմ տուպիկի մեջ։ Մարտի իրամար իտանը ապրում է։ Նիկոլը ոչել է իտանը դպիտա։ Գոստան զույմը պետք է դար պետ Թուրքիային։ Մեզ մարդուն մնում վարելու, է անդրոցը բառելու չմառելու մեջ։ Դուք հասկանու եք մարդկային ողբերգությունը։ Ու մեզ թվում է, որ ինչը կատարվում է աղավնույն չի հասնելու է դի խափան, սոտ, ջերմուկ, այնքան հերոյա մեզանից։ Երևան։ Տեշական Մալմինը պարտավել մարդ, է քասեցնել Սուրմայի գործունեության Բապկեն Պիպոյանսա մի Սենբաննա, որ տարակ ասեցին са մի arrangzin հայտարարկությունը դรามարեմ էսի պահը հա հասանք լինկերին էսի հիմա էս այս... ընթացքի մեջ էի սովորում ո՞նց անեմ որ, որ հետո էս հոդվածները գտնելը ճիշտ լինի էլի հեշտ լինի ավելի ճիշտ օպերատիվ կարող է մի մի քանի բան եմ ֆորմատեմ փորձեմ ինչեւ գտելեմ ամենա օպտիմալը բեխոսկով էսի սուրմալույի էլի բանի հարցագրության հետ կապված ամենակարևոր օգոստոսի 18-ին Սուրմալու ԱԱԲԿ-ի հայացական գործողության դրամաբանությունը ըստ էությամ բացառվում է։ Նիկոլ Փաշինյանը հայտարություն անում։ Այս էության, այդ وولեության, նույն էության, որ 15-ին երեքը բառեցին, առավոտածած Երևի դիտավորյալ չի վառը։ Այդ կապիտանածերը բան աղել, 5 լիտր նոց բենզին աղել, շաղատա աղել, շուրա աղել, բառվել են առանձնապես բանչիկի տղաներն Երևի դիտավորյալ չի ալը։ Այն նույն ըստ էությամ ասաց Հովհածա դդես ասաց մի բան արեք պոտենցիալ վերանա գնա։ Դուք հաշկանակ եք, որ մենք գործ ունենք գործ ունենք կազմակերպված հանցագործության հետ։ Այդ կազմակերպության կազմակերպված հանցագործության գլխավոր ղեկավարը Հայաստանի վարչապետն է։ Դուք հաշկանակ եք, այսօր Հայաստանը գտնվում է մեկի մեջ, մեկի դակ, որ է մեկի ձեռքերում դիապետության տակ, որը ո՞ն է հանցագործը։ Ինքը կարա այսենց մեծ պայթունը վերագրի, ասի, հոçarմը, աբեկցությունը։ Սալյուտը ընդ դրակի, ոչ մի սալյուտը ընդ չի դրակի։ Եկո գիտենք սալյուները ոնց են տրակվում։ Ասի 15 զրոյով վառվեցին քնած էին, իսկ երախիկը կապիտաններ հինգ դիատնոցով կարողացել էր վառել, հետո հետո պետք է բացվեր հինգ դիատնոցի մեջ բենզին չի եղել, կեսն ա եղի, հետո պետք է բացվի։ Ընթերապես վառարանը սենյակում չի եղել, հետո պետք է բացվի, ընթերապես հաթակը բառարանի, հաթակը սենյակի չի ել վառվել, պատօնները պատերը չեն ել սևացել։ Հետո պետք է բացվի երախիկ ընթերապես քնած են change սապոկները հักներներ։ Ձողնել բաց։ Բայց ահասանել եք Սա է հայաստանի վարչապետը Հայաստանի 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 վարչապետը հանցագործը Էս դรามան ենք հավակում էս բաները ինֆորմացիաները ոչ հիշացնենք ոչ սրանք չմտածենենք մենք մոռացել ենք իրեն դնան հագից կնելու ոչ Ահա էս երուիշ բանա դեզան արդեն էս թեմաների մեջ էս էսպես բաները այնքան ավելորտ է արելու Լուրը գੁਰենում հայտարարեց ճապերի հասնող ապոզինի ուտալումներն ու Գյուրգի Ջուակուի քի սպականացումը եղել։ Նիկոլ Փաշինյանի՝ սա տնտեսական հանցագործությունն է։ Ուղղակի որ էս համատության մեջ նայում եմ, էլ աշկիշերում, բայց սա տնտեսական հանցագործությունն է։ Որ ասեմ, Սերժի ժամանակ էս սենս բաները լինում։ Էսի հատուկ առանձնացել եմ, որ հենց մեկը տենց խոսա, սենց անեմ, սենց ճպցնեմ դեմքին։ ասեմ կարթա։ Ես չեմի ասում, ազատությունն է ասում։ Մասսեսի քաղաքապետարան ներխուժած հараզատները ներխուժածի հараզատները պնդում են, որ իրենց ворթին խնդիրներ ուներ քաղաքապետի հետ։ Չեն հավատուն ինքնասպայության բակացին։ Մասսեսի քաղաքապետ հанցագործ 1-ը, որը պետք է վախուսնստած լիներ, որը Նիկոլ Փաշինյանի իշխանության։ Շնորհիվ ոչ մի անգի չնստեց, շարունակեց քաղաքապետ խաղալ։ Ա մարտը գնացել էր, հաշիններ լուծելու մարտում սպանեցին ուղակի։ Սպանեցին, դու ասի ինքնասպան ա եղավ։ Դանիոկի հավատում որ մարտը գնացել էր քաղաքապետի իր հաշիվները բարգզել քաղաքապետը ընդերցել ինքը մանդույից մանդրաժից ինքնասման եղավ Ագոստո 62 հոսանք չկար կապն ընդհատվեց լրիվ աղավնուն բերձորը գրել է դատարկվել են մարտքից կապը անջատել են հոսանքը անջատել են ասել են գնացեք տալիս ենք թուրքերին տես բան տեսեեք այդ հազարավոր կյանքերով տարապանքով զրկանքներով ազատագրված առածքները, այսինքն հոսանքնան ջուր հայի ձեռքով։ Դետալը բանում, երկուսը բանում էին Արցախից էին։ Արնվազնն էլի, ոչինչ, Երևում էին։ Մնացածը, այսինքն համատեղ Երևան-Արցախ։ Okay, 24 դատախազության հերքում է վարչապետի հայտարությունը թե պատերազմի օրերին պետական դավաճանության հոդվածով քրցгорց է հաւցուցվել։ Ադգիշտի Կալամյանին հերացածին հենց այդ մեгаձանկով։ Դատախազը հերքումա վարչապետի հայտարությունը։ Այսինքն վարչապետ, լսի դատախազություն, եթե դու հերքում ես վարչապետին քերական գործալուսի։ Վարչապետը՝ Ադգիշտի Կալամյանին հերացած է պաշտոնից դավաճանության մեгаձանկով։ Դու կամ վարչապետն անմեղսունակ ու դուք անդրոժում եք, կամ դուք եք անմեղսունակ։ Առამართում եք վարչապետի հայտարությունը։ Չի կարող երկրում է تنسելի։ Եթե այդպես բանկը դարձնա երկից երկի չի։ Ոչ դուք եք դատախոս, ոչ էլ վարչապետն ավարչապետ։ Պոդքասթում եք դատախազությունը երկումա վարչապետի այդ այացուն։ Դե հերքեք, որ երեքը իրան իրան չեն մահացել։ Հերքեք, ասեք, չէ, սովորական էս terrorist, անդեռ չի տարաքե ոչ մի խլոպիշկա, ոչ մի սալյուտ։ Դա terroract է, հերքեք, թե հերքեք։ Ոգոստոս 65, Կարավադուսյանը ցայ Սոչի փողածուցել Պատերազմի ժամանակ հայ հาคացիներից ներգրաված Բեռնատարների համար, այո, ներգրաված։ Մարսկանցի տեխնիկաները խլեցին գնացին չեն փողածուել։ Չեն փողածուել, բայց ամբողջ այդ Հայաստան հիմնադրامي փողերը տվեցին Կարավադուսյանը։ Գիտեք ինչի համար։ Որ հաջորդ օրը իրենց ինքնապաշտպանեցվան։ Հաջորդ օրը, դա լեռուսյան համար պլյուս ինքնապաշտպանեն, ասեն, օփ։ Մենք պետք է շարունակենք։ Այս ձեր փողը լրացան համար մենք պետք է շարունակենք նույն ճեվով, որ ոչ մի բան չի եղը։ Արեք միас սիգարետի թխելու մասին օրենքը անտունենք, հա։ Արեք մի հատ 8 օկտագորցելու մասին ծխանան անտունենք։ Այդ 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 օրենիներ դա։ Հենց այդ օրենիներ ջա։ Ակնհցություններ ՄԻԽԻ խմբի համանախագահող երկրների երկու երկրի Ադրբեջանի միջև ԱՄՆ-ը, Ֆրանսիան, Դեսպանները հրաժարվել են այցելել Շուշի։ Հիշում եք, չէ՞, որ մեծ միջոցառում էր կազմակերպել Ադրբեջանը, ԱՄՆ-ը եւ Ֆրանսիայի դեսպանները չգնացին, բայց ընդեղ է Թուրքիա եւ Ռուսաստանին։ Սա նրանց համար է որպես նորը մտնել կազմակերպել այդ պատերազմը։ Սա այդ անմեղսունակների համարա։ Սա։ Է հասանք օգոստոսի 30 Գագիկ Ծառուկյան հինադրամը՝ Սե Քրիս քրիստոսի արձանի տեղադրման աշխատանքների մեկնարկը, ճանաչնալով պատկան մալմիների ծուտվությունը։ Զայա Նիկոլիևը, Նիկոլի Եջիրը։ Որոշելապէք քրիստոսի արձան գառոցին առաստուտ ծուտվության աղաց լիքը անգաման քաշվի արնելու։ Կամենեւր հասանք օգոստոսի 30, տեսանք 31 ունենք այստեղ։ Ահա սեպտեմբերի 1։ Ահա Միքայլ Արզումեյանը, կանանավոր 6, հիմա հասա սա ճկենք կարմիր։ Ոուսան ու վեր շարունակենք մեր հաջորդ հանդիպումը։ Ես կկաներասնեմ։ Էս ամեն ինչի ինչի համալենք անում, ժողովուրդ ջան։ Մի ֆ, պարս պատճառով։ Ոուսան քանգաց չմտածեն, որ են ինչ որ արել են երկրի հետ։ Ինչ որ արել են մեր նկատմամբ, մեր երեխի, մեր երկրի, մեր համակարգացի նկատմամբ մොරածվելա ու ներվելուᱭա։ Ոչ մොරածվելուᱭա, ոչ ներվելուᱭա։ Էս ամեն ինչը կա մենք ես գրում ենք, ենք, ձեզ տեղեկացնում ենք հիշողություններդ, զգացողություններդ, թարմացնում ենք, որ դուք կարողանաք պատկերը մեծ տեսնել, հասկանալ ո՞տերից, ո՞նց եկավ, երբ եկավ։ Հա՞ չմոռանաք, որովհետև մարդիկ ոչ ֆրագմենտային են նայում պատմությանը։ Իրանք չեն կարող ու այդ շատ մարդիկ չեն կարողանում այդ ամբողջ պատկերը տեսնել։ Այնինչ որ քարտացի սոսկալիբաններ ընդամենը 6 ամիս առաջ ասացին ինձ եղել, ու միջևի մեջ իմի շատ բան չի փոխվել։ Ես էլ չասեմ ոչինչ բան չի փոխվել։ Նույն անմեղսունակն է, որինչ ուզում հայտարարում է, որինչ ուզում անում է։ Նույն դատախազությունն է, որ դավաճանին չի կանչել նույնիսկ հարցակնման, չի կանչել հարցակնման։ Ասիթ երրորդ օրը քեզո զեկուցել են, ինչի՞ չես կանոնացել պատերազմը։ Ո՞չ եր կանանսե պատեր, չի եր կանուսում պատերազմը։ Ինչու է աչկելում զորահավաքը, համալդումը։ Եթե դու պրոֆեսիոնալ բանակին պատում եիք, ինչի՞ եր կոչանում մարդկանց հักնել, տունը վերցնել, ով ինչ ունի գնալ ճակատ մերնելու դուրա պետեր հավաքեք ձեզ ինչ ունեք մասսանելու համար որ ասես վերջում ասես չե մարդը բա մահ չեմ éré մենք ոնց կանգնածն էինք նույնն էլն արագի արան զոհերյան զորն էր զոր պետք որ շեգորդի դիմադրականությունը լրիվ կոտրվի որ այդ ցավից նրած է ժողովուրդը դե՞ս Նիկոլ մեր ժողովուրդը ցավից նրած ու նռում է հլը է դի անց է բայց դա չի նշանակում որ ու դու կարաս դաս դից խուսափես կո պատժի դու չես կարող խուսափել эс այդ հեքիարազատները կան, էս այդ հեղբայրները կան։ Այսօր իրանց ձեռքը կարող է չի անցնում, բայց վստահ երի հազարներ քնում, հենում են քո քիլ հատված գլուխը տեսնելու երազանքով։ Ուտես դու իրանց ձկերես ամենակարևորից՝ տանից, տեղից, հարազատից, աղբորից, հողից, ամեն լիքը բանից։ Ան այնsort։ Ոչ մի այն Նիկոլ, որը ասում եմ Նիկոլը ցած ցածը հետնա։ Ամբողջ ամբողջ պատրոն Դավոյով, էս չգիտեմ, էս կապիկներով બોલો ով մասնակից է սա ամեն ինչի մեջ ըը բոլորով ու... միջն։ Այսօրվա համար այսքանը, շատ շարունակեմ, արպեման խնդում եմ, տարածեք, գրեք ինչ եք մտածում, միջև հաջորդ հանդիպում։ Դա մնացեք։